Era direct. În ce pot câți am în tatărorul? Are ce toc drume vor mena din huligan. De ce uzi mesta nota mea, lente pe cel mi-a încamit asec, de ce am tat ieri cu jame năstați ghiște cu cartul. În ce cu cartul? Tu jești carta în ghiște? Ce? Ce cu London? A, e pe ce ghiște amen himază, hima cu carta. Ori n-am tu ghiște pe de orgazmi muminci banduțiune, ca s-a lăbat ase? Vorbe? Asem orgazmi muminci banduțiune, lune, duc de. Organismul? Aio. Ce? Ischeți ghitem hartre, Kinciu. Ես բժշկական գրքեր եմ կարդում հիվանդությունների մասին ընդհանրապես եւ ուսումնասիրում եմ մինչեւ ուղղնուծուց այդ հիվանդությունները ու ես ուզում եմ ձեզ ասել, որ ես ինքս շատ դրական ընթերցող եմ բոլոր այդ հիվանդությունների մասին, որ կարծում եմ, ինձ թվում է, որ ես վարակված եմ հատկապես հենց այդ բոլոր հիվանդություններով, տարապում եմ այդ հիվանդություններով, դա շատ լավ հատկություն է։ Ալմի հատ ուշը բռնեք, հա խնդրում եմ։ Դա դերակս բռնեք, մի հատ խնդրում եմ։ Ce are tit meu, exact era cât bărnec. Are agațile, bărnec, mihat și păr... Aha, espes. Peste mei cinci cantuile hăpum, dopeium hariul care ați un iot zarg. Cu iară chipsă. Cu iară cu spaltele. Ată-n cioror torne. Bolovai n-ai în tifune, mecania amise, cholera, ce cholera încerc, nerec, malaria. Eu cu șapatit e toie înzmoț câsvelul, cholera în bartuțiunerov e urețun, difterea viță ne-e hivant, Dizinterian, jarangacan, e inzmut, nici cel rachem. Ce miro pe spate, Corina, miro pe... De sus mende zase vor astea încă ai pisi manări, muneri, hivanduțiune, nici pisi lăga carai, mida carai, hiet asta mocta în gherzi, asta răchi borbocum, hot mod, ai pisi hivanduțiune rimasin, ies în tamera pe șcep cartum, arjana patvuțiune, sturci talis. Fide, și filisimasin el ce-mi cartațel, baroia canuțiune, sturci tăvel. Avută, ies artistic mart hem, poetic, neșrânciu o anznavoluțiune, cartați, este carta mai hivanduțiunerii masi, neșrânciu în mechel pe sar, hai tot gândeam asta în sapatuții, vor da, neșrânciu în chehete, va încheduc de figare pe carte, bărnez. Ha, mi hivanduțiunciune. Văd că smitele de cahul, ligana, nântat, hem, vume, porchiri, sunt vume mele, mici ce-n com, năstec, sancea, ha, mi hivanduțiunciune, ies menac, mi harte da șat, original hivanduțiune, bazinșciune. Spitak tent. Lave, ce hânciu? Vezi, Rica? Da. Îți caru că mai hivanduțiune dezi ne vire. Ce, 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 ce. Dar, vite, plus mă tate ziu, ne mai can hivanduțiune, ai can șat hivanduțiune, îți caru că mi-o la gâna la ran spitak tent, ies aga hans na voruțiune ce. Hai tu ies imbănuitov șat hamest martem, iete ies dipocran hamest line, ies caru că intrat hangit reclamel, ies diva ginesi gărcum linel. Hargeli Bujeshkakan Institutii Usanovner. Ես ձեզ շատ եմ խնդրում, մի գնացեք ու շրջեք հիվանդանոցները, որտեղ դուք ծանոթանաք զանազան մանր մունը տեսակի հիվանդությունների հետ, այլ եկեք ինձ մոտ, կտրեք իմ շուրջը և տասեք ձեր դիպլոմները, գերազանց ձեր դիպլոմները. Լեզուս նայեք, տեսակ, այսպես կարող եք անել, այսպես, չեք կարող, քութեշ է, ինձ մոտ, քութեշ, դու գիտեք սա ինչ հիվանդություն է, ես էլ չգիտեմ, բայց ունեմ այդ հիվանդությունը. Զարկերակը զուգ տեսակ, չէ ինչ կան թույլեր. Սրտիս տեղը չէ կգտնի, ուզում եք փնտրեք սրտիս տեղը, չեք էլ գտնի. Սրտիս բացակայությունն էլ նույնպես ժառանգական է, տատիս եմ քաշել. 86 տարի ապրեց առանց սրտի, հոյակապել ապրեց, աշխատել սիրվել, որ կզմի տեր օրեք, լավ է, լախ, ինչքան կարելի է դեզ ասել, ես շատ եմ խտրում, դուք աշխատել սիրում եք, աշխատանքը սիրում եք? Ես չեմ սիրում աշխատել, լյարդիտ է, սերոզ ունեմ. Հարգելի լյարդով հիվանդներ, եթե դուք ատում եք աշխատանք, ապա խնդրում եմ բացատրեք ձեր հարազատներին, որ դա ոչ թե տուրությունից է, այլ հիվանդությունից է, առաջին սիմպտոմը հիվանդության ատելություն աշխատանքի նկատմամբ ընդհանրապես. Ես շատ եմ խնդրում, ամից ուղղեք, անընդհատ սխում եք, դուք վնասը չէ իմ առողջությանը, չեք հասկանում այդքան. Դենը տարեք. Այնպեսի գլխապտույթներ եմ ունենում, չէ կարող պատկերացնել, ոչ եմ կարողանում հասկանալ, թե ինձից ինչ է կատարվում, չեմ հասկանում, թե ինչ եմ անում, ում հետ եմ անում, ինչքան եմ անում, ինչպես եմ անում, չեմ հասկանում, ընդհան բաց եմ ձգում, երբ տարգում եմ քնելու, նամանավանդ մենակ, ընդհան բաց եմ ձգում գիշերը, երբ խորը քնադեմ, որովհետև ոչինչ չեմ ձգում, շատ էլ քիչ եմ քնում, տասից տասերկու ժամ ու պտանում, սնվում եմ շատ բաց,
Ախոզակի ու համիլերի բացակայություն կային ֆոտոնակ. Ես կարող եմ կրեմով թխած կուտեր վրայից, ասենք թե ձկան կոտլետ, բադրիջանի սալատը խառնած բալի մուրաբայի հետ ու ոչինչ չկա. Որպեսի սովամ աղջուրինեմ, օրերով բան չեմ ուտում. Լրեցեք բժշկի դիմել եք? Դիմել եմ. Եվ ինչ? Ոչինչ. Շատ հետաքրքիր տղամարդ էր, երկու ժամ հետը զրուցեց ու նույնիսկ չարաչարկեց ինձ համբեր, օգել վերցրեց. Լրեցեք տիկին, ես տիկին չեմ, օրի օրդ եմ, անհույս հույս եմ. Ինչ չէ, ինձ քան երկար կանգնել, ես չեմ հասկանում. Դուք մի խոսացեք, խնդրում եմ, երկու ժամ է անընդհատ խոսում եք, չեք թողնում, թե ես մի բառ ասեմ. Հիմա արդեն մի գիրք եմ բերել հոգեկան հիվանդությունների մասին, ու ես շիզոֆրենիայի ամբողջ գլուխը ուսումնասիրել եմ լրիվ. Ես կարող է խնձորից թունավորված բան էիք սրսկել, որ ինձ... Այս սրասո, ես... Ու բերեք, շուտ արեք, դուք նստեք, ես պտանգավոր աչքեր ունեք, շատ մի ռոպե.